Կրթության և գիտության նախարար, Իշխող հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը Ազատություն ռադիոկանալի զրույցում հայտարարեց, թե չեն պատրաստվում փոխել հայոց պատմության բուհական դասագրքում տեղ գտած 2008 թվականի մարտի 1-ին ողբերգական իրադարձությունների մասին ոչ մի նախադասություն։ Դասագիրք, որը Հայաստանի անկախության տարիներին առաջին անգամ է ստեղծվել հայոց պատմության դասագիրք, և ստվերել է հսկայական աշխատանքը, քաղաքական ու իրականում էս բոլորիս համար ցավոտ էջերի նորագույն պատմության ջերից մեկի տարաբնույթ մեկնաբանություններով մենք ցուցենք։ Դասագիրքը, որը ներկայացնում է հայոց պատմությունը հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը, անդրադառնում է նաև 2008-ի մարտի 1-ին նախորդող և հաջորդող օրերի իրադարձություններին։ Դասագրքի հեղինակ, Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի դեկան Էդիկ Մինասյանը, անդրադառնալով այդ իրադարձություններին, դասագրքում նշել է, որ ետընտրական բախումների ընթացքում 2 հրազեն է օգտագործվել, ինչն էլ դարձել է 10 հոգու սպանության պատճառ։ Այնինչ նման փաստ բունքրիական գործում չկա։ Սա զայրացրել է մարտի 1-ի զոհերի հարազատներին, ովքեր հերքում են պահանջում և խոստանում են դատիտալ դասագրքի հեղինակներին։ Մինչ դասագիրքը կհասներ ուսանողներին, այն հաստատվել է կրթության և գիտության նախարարության կողմից։ Ազատություն ռադիոկանի հարցին, թե հաստատելով այդ դասագիրքը կիսում է այն տեսակետը, որ 2 կիրառվել է հրազեն, կրթության և գիտության նախարարը պատասխանեց։ Կրթության և գիտության նախարարը, անկախ իրանից, չի կարող հայոց պատմության կամ ֆիզիկայի կամ կենսաբանության լիարժեք մասնագետ և փորձագետ լինել։ Կա համապատասխան մասնագետների կողմից տրված փորձագիտական եզրակացություն, որ այդ գիրքը համապատասխանում է բուհական դասագիրք լինելու չափանիշներին, և իմ հրամանով այդ եզրակացության հիման վրա գիրքը հաստատվել է։ Իդեպ, եզրակացությունը տրվել էր դեռևս 2011 թվականին։ Նախարարը կարծում է, որ գիտնականներն այս դեպքում ազատ են իրենց կարծիքը արտահայտել, հիմնվելով իրենց ունեցած տպավորությունների և փաստական նյութերի վրա։ Աշոտյանն ասում է, որևէ մեկը չի կարող ամբողջությամբ պատասխանել, թե ինչ է եղել այդ ժամանակ, և գիտնականներն էլ չեն հավակնել վերջինացյանի ճշմարտություն գրել։ Ցավում եմ, որ մարտի 1-ի զոհերի և այդ իրադարձությունների ողջ դառնությունը, զոհերի հիշատակը և այդ իրադարձությունների ողջ դառնությունը նորից վերածվում են քաղաքական պլատֆորմի։ Մարտի 1-ի զոհերից Գոր Քլոյանի ծնողները կարծում են, որ նախարարն իր այս գնահատականներով վիրավորում է իրենց ու զոհերի հիշատակը։ Գորի հայրը, Սարգիս Քլոյանը, ինչպես նաև մնացած զոհերի հարազատները պնդում են, որ դասագրքի հեղինակները քաղաքականացնելով մարտի 1-ը պետք է պատասխան տան ոչ միայն դատարանում, այլև այս գործը քննող հատուկ քնչական ծառայությունում պետք է որպես վկա հանդես գան։ Պարոն Աշոտյան, ես կոչ եմ անում քեզ, դու որպես կրթության գիտության նախարար, հետ կանչեք բոլոր վաճառած գրքերը, և մենք քեզ կասենք ապրի մեր նախարարը։ Կոչ եմ անում նորից պարոն Աշոտյան, դեկանին, կամ գործից ազատի, կամ խիստ նկատողություն տուր, և գրքերը հետ կանչեք։ Պարոն նախարար, դու նախ առաջինը ասում ես, որ գիրքը տպվել է հիմքեր ունենալով, ճիշտ ատպվել, դա նորմալ է, իրենք նորմալ են համարում։ Եվ մեկ այլ տեսանկյունից հերկում է, թե դա չի կարող ասում, չի համապատասխան իրականությանը, դե դա տպողի գիտնականի կարծիքն է, որ գրել է, դե արդեն ինքն իրան հակասում է իր ասածը, հերկում է։ Հայոց պատմության դասագիրքը գործածության մեջ է մինչև 2013 թվականի ավարտը։